Ano mor yebo fo yebo kuinse fo amen. Sireli havadavor haishobu. Sireli havadatsiane. Aisor pidonen hamfatsman dona. Ինչպեսնայի պիտոնենք մայրերում օրը, շնորավորը լատոնոր մայրերում, ասված պահեցեզ և բահմանե իր որդության դագը, որպեսի ձեր պարդագամությունները լավակույն զգադարե ասուծո օգնության և օգնության։ Սիրելիններ Եվ որ գորնել իր աշակերները, համպարնանով տեմի իր հայրը նորեն, աշակերները ուրախի։ Եվ որ մենք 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 գիգորսնցնենք, կամ մենք մենք գիհերանամ ես մենք, գտխին չէ, հայց աշակերները ուրախի, կանի որ Քրիստոս Եվ իր երտանով եր մենք նելով այս աշխարեն, սուր փոքին պիտիկան, զիրենք զորացնելու, որպես իր նկաներ հլլային հարության Քրիստոսի ամբողջ աշխարիկը։ Կանի որ իրենք շատ լավ գիտեի, որ Քրիստոս իրենցը իր առաջին կղթի մեջ կսել, սիրելիներ, բեջ ունիք մտահապվելու, բեջ ունիք վախնալու, կանի որ Հիսուս Քրիստոսի մեջ մենք մեծ պաստապան ունիք։ Եվ որ մենք հարցն ունենանք, խնդիրմ ունենանք, ամիջ այս լավ պաստապանի ամերը մեծ դշնամի սիրելիներս մեր անցն է, մեր իգոն է, մեր հպարդությունն է, ադամ եվայի մեղքն է, որ հպարդութեն է եգած մեղքն է, ադոր եթե մենք հաղթենք, հաղթահարենք, մենք իսկ ավես սրպության ճամպու վրա մենք հալած մերկ և անհամ հավատքում ունիք։ Աստված չի սիրել կաղջ մարդիկը, այսինքն մի մտակ, մի մբաղ։ Սուրքիրկը գսել աստված գպսխե այսինքի մարդիկ, չի սիրել կաղջ է, չեմ կիրել, երբը մտակ է, երբը մբաղ է։ Աստված գսիրել լեցված լասուր կոգիով և Քրիստոսադիր լիղած լախ։ Ադիկա շատ սերված է ասուտն է։ Են ուրեմն համպարձումի սիրելիներ մեզի ուզ է հասկացնել, որ մենք բոլորս մարմնով բիդի հարություն արնենք, բայց մեր պարավորյալ մարմիններն են, ինչպես Քրիստոսի մարմինները։ Եվ աշուշտ մենք պիտի մասնակցենք երկինքի արքայության հավիտենական երջանության։ Ադոր համար մենք կհավատանք սիրելիներ, որ Քրիստոս միշտ մեր մեջ է, միշտ ողջ է, անոր ներկայությունը այս ուր է, որ մենքնինք լի ադաղցով, որ աստուծո աչել ներգայացնենք, որով բիտի հարցնեն մեզի աստվաստուն ինչպես սիրեցիր, ինչ ճապով սիրեցիր և ինչ շու համար սիրեցիր և երբ որ պատասխանենք ադարցումին բիտի այսօր ավետարանի մենչ, այսինքն մեր գյանքը պոխելով, ավելի Քրիստոսի նման տարնալով, որպես իկարենան հետ ապրի հավիդյանս հավիդերից։ Սիրելին է այսօր մայրեն օրը։ Եվ որ մայրս են
մենք ազգնանք Մարիամ Աստվածածին, մեր սիրելի մայրը։ Մարիամ Աստվածածինը եղավ դվողը կյանքի, մեզի Քրիստոսը դվավ, և Քրիստոս եղավ մեր կյանք։ Ինչպես նաև դուք սիրելի մեր սիրելի մայրը, դուք բոլորդ դվի կյանք ուրիշներում, որպեսի լավագույն կյանք ունենացիս զավակները, բոլոր մայրը, շատ լավ գիտեմ, որ դուք գուզեք, որ ձեր զավակները լավ ապրեն, բայց ձեր օրինակով ձեր զավակները լավ դառնան, երբ որ դուք բարի օրինակ եք, երբ որ դուք սուրբ կյանք մնարեք ձեր օջախներում, այնուհետև ձեր բնակիչներն ա, ձեր զավակներն ա, ձեզին այլով, ձեզի կհետևի և ձեզ օրինակին կհետևելով գլան ձեզի նման։ Երբ որ մտածեք Աստվածամոր մասին, գտեսնեք Աստվածամոր մեջ այն խոնար աղախինը, որ իր զինքը հանցնեց ամբողջությամբ Աստծո ձեռքերում մեջ, և ընդունեցավ իր կյանքը գաղարել իր կյանքի մեջ։ Մենք կոչված ենք Աստծո կյանքը գաղարել, Աստծո կյանքը ամեն օր պետք է գաղարել մեր ամենօրյա որոշումներում մեջ։ Սուրբ Հույսը եղավ իմաստուն, քանի որ միշտ Քրիստոսի կնայեր, և Քրիստոսով կսնաներ, և իրեն նայելով իր որդին նման դարձավ և սուրբ դարձավ։ Մենք կար մեր կարգին, եթե Քրիստոսի հարինք մեր նայվածքները, և իրեն սևերենք մեր խելքը, գլուխը, նայվածքները, այնուհետև մենք կար Քրիստոսի նման կթակում։ Սիրելիներ, Աստված, երբ որ խոսի գիներու մասին, իր սուրբի մեջ, միշտ խոսի իմաստության, իմաստության մասին, և այն գնոջ մասին, որ իմաստուն է իր դունը լավ նշեցնե։ Իսկ այն, որ հիմար է, աշուտ իր դունը գործանե, և ասիք է կգարտանք Արագներու Քրքին մեջը, գլուխ 14 առաջին համարը։ Ուրեմն խելացի գինը, իմաստուն գինը միշտ դունը գշենցնե։ Այն դունը, երբ որ մտնես, կսկաս, որ ներկայություն մը գա, ուրախություն մը գա, հատիկա գնոջ տերն է, Աստված ա գսի ասիկա իր Քրքին մեջ։ Իսկ հիմար գինը իր ընտանիքը կգործանե, իր հիմարությամբ և անխրտությամբ։ Իսկ երբ որ բանը, որ մեզի գսե Սուրբ Քրքը, նորեն Արագներու Քրքի մեջ կգարտան, գլուխ 31 համար 10-ը, ուր գայլի է գտնե իմաստուն և խելացի գինը, և այն որ գտնե ուրախ պետք է լինա։ Նույնիսկ եթե գնե ամբողջ աշխարհի փոխարները, չի կարող գտնել այնպիսի գինը, ինչպես իմաստուն գինը։ Ուրեմն իմաստուն գինը գարժե աշխարհիս ամբողջ փոխարները, այնցեք Աստված ինչպես գարդահայտվի իմաստուն գնոջ մասին։ Սիրելիներ, այսօր բոլորս էլ կոչված ենք լալու Աստվածամոր նման, իմաստուն բույս, խելացի բույս, որ համբերելով իր որդին գնայր միշտ և հասավ այն սրբության, որ իր որդին ուզեց, որ սուրբը լա, ադոր համար արժանացավ անարատ հղացյալ լալու, այսինքն չջանցավ առաջին մեղքը, սկզբնական մեղքը, ասոր համար ինքը վերապոխվեցավ, այսինքն իր մարմինը չպտտեցավ, պտություն չտեսավ, ասոր համար վերապոխվեցավ մարմին և հոգի, ադիկավորում արժանիքներով, Իսուս Քրիստոսի արժանիքներով։ Սիրելի եղբայրներ և քույրեր, մայիս ամսվան ընթացքին մենք բարտարան եղանք, և 15 խոստումներ կան, որ Աստվածամայրը մեզի տված է։ Այն խոստումները կարևորագույններն են, այն որ բարտարան եղանք է, միշտ իր դունը օրնված կլինի, և բարտարանը գսե Սուրբ Հույսը, միշտ զորավոր զենք մնե, դժողքիտեն, երևակայեցեք բարտարանը, որ չափ ուժ ունի, այն որ բարտարանը գավոտ է, գսե Սուրբ Հույսը, ադիկա Քրիստոսի խորհուրդներով պիտի մեռնի, այսինքն օրնված պիտի մեռնի, որպեսզի կարենա արժանանալ երկնքի արքայության։ Ուրեմն սիրելիներ, աղոթենք Սուրբ Բարտարանը ամենօր, որպեսզի նայելով Աստվածամոր մենք էլ գերբարունակոխվի, ինչպես ինքը գերբարունակոխվեցավ, և փոխեց իր կյանքը, հարմարցնելով իր ծրագիրները
Քրիստոսի ծրագրի ներող, ոչ թե իմաստական գանկին համեմատ, այլ Քրիստոսի գանկին համեմատ։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, մենք չորեք շաբթի օրը պիտի մեկնենք Ֆաթիմա, պիտի մեկնենք Սանտիագո դե Կոմպոստելա եւ Յուրթ։ Մեծ խումբով մենք ենթակ ազդարի 35 հոգիով։ Պիտի ենթակ ահոտենք սիրելիներ, ձեզի բոլորին, ձեզ մեր յուրաքանչյուրի համար, որպեսի Աստվածամայրը, որ Ֆաթիմայի մեջ 1917-ին երեցավ եւ հույս եղավ ամբողջ մարդկության։ Եվ Վարդարանին իմաստի մասին եւ աղոթքի մասին նորեն խոսեցավ, ինչպես նաեւ Լուրդ, որ 1884-ին սկսավ երևնալու Բեռնադետին։ Եվ Վարդարանը հանձնեց ինձ իրեն, եւ ասաց, ես անարատ հղացյալն եմ, ադիգա բոլորն նշաններ են սիրելիներ, որ Աստվածամայրը գուզեմ էր հետ ընդ, գուզեմ էր մայրը ընդ, իրեն պանանք մեր սրդերը, ասենք, որ մայր եմ սիրելի, երկնավոր մայր, իմ մայրը սիրել, զիս առաջնորդ է, ինձ իմաստություն դու, որպես իգայինամ, կեզի պես իմաստություն ընդ, դուր որ միշտ աղոտքի մեջ ընդ, աղոտեմ Վարդարանը, որպես այս կյանքեն, երբ որ հեռանամ, երբ որ երթամ, շնորհներով լի մտնեմ երկինքի մեջ, ինչպես ինքը շնորհներով լի եղավ, որպեսզի արժանանա երկինքի արքայության, ինչպես ինքը արժանացավ երկինքի արքայության, ամեն։ Շնորհավոր եմ լավ մայր հյուրդոնի առնչությամբ, Happy Mother's Day, everyone.